համար, որ Դե բայց ավելի լավ կահույք կառնեք նոր եւ այլն։ Էս էլ առած, էսից հերթաբաց փողով առած։ Այնպես չի որ ես եմ իմ սեփական գրպանով առել, ինչ Շատ լավ։ Ճիշտն է դա։ Դուք գիտեք ինչ կա, երբ որ 2022 թվին ես Ջերմուկում պատերազմից անցա, ինձի դուք կարա տենակ էլի։ Ինձի տվին 120,000 դրամ, բայց իմ բարեկամները, իմ ամբողջ գերդաստան ապրում է Եվրոպայում, Գերմանիայի քաղաքում։ Երբ որ 120,000 դրամը տվին, դուք եք տվել, բնակարան էլ տվիք։ Ես գնացել բուժվել եմ, եկել եմ։ Այսինքն ես Հիմա զինվորական ծառայության պիտանելիության հետ կապված խնդիրներ չունի։ Ոչ մի կերպ։ Դե ես առաջարկում եմ հետևյալը, քանի որ մեր ավտոբուսն էլ անդադ, ես առաջարկում եմ, որ դուք կամավոր ատեստավորումը անցնեք, ձեր աշխատավարձը, վարձատրությունը կրկնապատկեք եւ ձեր հետագա կյանքը խաղաղության պայմաններում դասավորեք։ Եթե թույլ տաք, ես թույլ եք տալի մի բան ասեմ, պարոն Խնդրում եմ ուղղակի հնարավորինս կարճ, որ ուշանում։ Okay, հասկանում, alles klar, գերմաներեն ասեմ, հա։ Ես ձեզանից շատ շնորհակալ եմ։ Ես Միքայել Արամի Խաչատրյանն եմ։ Ուրախ եմ ես։ Իմ հերս էլ է 2016 թվին զոհվել է։ Ես ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը ու ես ուզում եմ խաղաղություն, որտեղ պատերազմը լավ բան չի։ Երբ որ դու ֆիզիկապես լինում ես պատերազմի մեջ, ես քու ցավը տանեմ, հակառակ պատկեր չկա։ Ես Շատ լավ, բայց նաև մեր խնդիրն է, որ մեր բանակը հնարավորինս ամենաբարձր մակարդակի պաշտպանունակություն ունենա, որպեսզի նաև մեր երկիրը, մեր պետությունը հնարավոր ագրեսիայի համար գայթակղիչ չլինի։ Եվ հույս ունեմ դուք իմիջիայլոց տեսնում եք, նկատելի է ծառայողների համար բանակի բարեփոխումները, սպառազինության։ Եթե թույլ տաք, եթե թույլ տաք, մի հատ գաղտնի բաներ ցույց չտաս։ Ես այդ իրավունքը չունեմ։ Չէ, եթեր է, եթե իսկի չեմ իմանում։ Էսի ես եմ, որ ճանապարհը բացվել է, երեկ շաբաթ եկել եմ, հասել եմ ստեղ 38 Հələ մի հատ էս նկարը, երեկ Մեղրիում, որ ասում էր ձուն նստածա ճանապարհները չեն բացում։ Հələ մի հատ նայեք ճանապարհը ոնց է բացում։ Չեն բացում։ Երեկ Մեղրիում մի զինվորական, այսինքն իմիջիայլոց հետո պարզվեց, որ ինքը արդեն վաղուց զորացրված է, ասում էր ճանապարհները ձուն նստած չեն բացում։ Հələ տեսեք ոնց է ակնհայտորեն տրակտոր։ Շատ լավ, այդքան չբան չանենք։ Ակնհայտորեն բանի տեխնիկայի բացած ճանապարհ է, էլի, էս էլ նրա մասին ճանապարհները բացում են, թե չեն բացում։ Շատ լավ։ Չէ, չէ, ոչ տուն ենք մտել, դատարկ ձեռով ոչ չենք մտնելու, եղբայր։ Վարչապետ, բա ես ձեզ ինչ որ ասեմ։ Չէ, մեզ Ես ներողություն եմ խնդրում։ Թող գնանք արդեն։ Թող գնանք։ Ներողություն եմ խնդրում։ Թույլ եք տալի մի հատ բան ասեմ։ Ես ծառայում եմ